Գիտեք, ես կարծում եմ ամենակարևոր հարցերից մեկը, որին մեր իշխանությունը պետք է պատասխանի, հենց այդ հարցնա։ Շատ լավ, բայց թույլ տվեք պատասխանեմ։ Օրինակ 2018 թվականից հետո մենք գիտենք, որ ամենամեծ խնդիրներից մեկը դատական համակարգն է։ Բայց մեր առաջ կանգնած էր խնդիր։ Մենք ինչ դատական համակարգ ենք ուզում։ Որովհետև հա, այդ դատական համակարգը որ կար գոյություն ուներ, ինքը նախկինում եղել է խամաճիկային դատական համակարգ։ Խամաճիկային։ Եվ դրա, նաև դրա արդյունքում է, որ երկրում մեծագույն խնդիրներից մեկը համարվել է արդարության բացակայությունը։ Մենք երբ որ ձեր կողմից բերվեցինք իշխանության, մենք ունեինք ընտրություն։ Մենք ունեինք ընտրություն՝ պահպանել խամաճիկային դատարանի ինստիտուտը, թե միջոցներ ձեռնարկել դատարան հանկարծ դատական համակարգը որպես ինստիտուտ կայացնելու վրա։ Մենք գնացինք եւ գնում ենք երկրորդ ճանապարհով, ինչքան էլ դա մեզ համար դժվար էր։ Ինչքան էլ այո, մեզ դատական համակարգը շատ հաճախ թիկունքից հարվածում է, որովհետեւ մարդիկ հայտարություն են անում, ասում են, ով որ վարչապետին սպանի $1,000,000 պարգև կտանք, այդ մարդկանց ստանում են դատարան, ասում են կալանավոր եք, ասում են չէ, գնա շարունակի քո գործունեությունը։ Սա մի դեպք է ընդամենը։ Այսինքն ստացվում է, որ մեր դատական համակարգը, դատաիրավական համակարգը, ոնց որ նախկինում չկանխեց, հիմա էլ քաջալերում է նոր հոկտեմբերի 27-ներ Հայաստանի Հանրապետությունում։ Եվ հիմա Հայաստանի դատական համակարգը քաջալերում է նոր մարտի 1-ներ Հայաստանի Հանրապետությունում։ Ես դրա համար խոսքը սկսեցի դրանից, բայց եկեք պայմանավորվենք, որ Հայաստանում հոկտեմբերի 27 նոր, մարտի 1 նոր չի լինելու, բայց լինելու է անկախ դատական համակարգ։ Լինելու է անկախ դատական համակարգ, որովհետև մենք շարունակելու ենք գնալ այդ ճանապարհով։ Այո, մենք Հայաստանի Հանրապետությունում դատավորներին տվել ենք անկախություն եւ ազատություն, որովհետև մենք չենք ուզեցել, որ ով մեզ դուր չի գալիս, նրան դատենք։ Եվ ով որ մեզ դուրա գալիս կամ հանցագործություն է անում, հանուն մեզ նրան ազատություն տանք։ Որովհետև ձեր կողմից մենք իշխանության ենք բերվել մի մեծ առաքելությամբ՝ Հայաստանում հաստատել արդարություն։ Արդարության հաստատման թիվ 1 գործիքը անկախ դատական համակարգն է, եւ մենք դատավորներին տվել ենք ազատություն։ Բայց այդ դատավորներից շատերը այդ ազատությունը օգտագործում են, այո, ընդդեմ ժողովրդի եւ ընդդեմ Հայաստանի։ Բայց նրանք հերրու չեն գնա։ Որովհետեւ մի հատ ասացված կա, այդ ասացվածը գիտեք, այդ 40 օրը մեկը ավարտվելու է, եւ այդ 40 օրը շատ մոտ է ավարտին։ Եվ ես հույս ունեմ, որ այդ 40 օրը հունիսի 20-ին վերջնականապես եւ անշրջելիորեն կավարտվի։ Բայց ես էլի ասում եմ, մենք այս ճանապարհ ինչքան էլ դժվար է, պիտի շարունակենք, որտեղ մեզ իրոք պետք է անկախ դատական համակարգ, ինչ պետք չի, որ դատավորները, ինչ մենք ասեն, բանի խամաճիկի նման կատարեն իշխանության բոլոր հրահանգները, բայց այն դատական համակարգը, որ գործում է ժողովրդի դեմ, այդ դատական համակարգն էլ գոյություն չի կարող ունենալ։ Բայց մյուս կողմից, տեսեք, ես նաև գոհ եմ, որ մենք թացը չորի հետ չենք խառնե, որովհետև այսօր դատական համակարգում նաև ի հայտ են գալիս բազմաթիվ դատավորներ, ովքեր ապացուցում են օրենքին, իրավունքին ճշմարտությունը, իրանց նվիրվածությունը։ Եվ եթե մենք 2018-ին գերանդին վերցնեինք, հնձեինք բոլորին, այդ դատավորներին էլ թացը չորին խառնելով, մենք արդարության դեմ մեծ սխալ գործած կլինեինք։
Այո, մենք այդ մեր արած քայլերի պատճառով տուժում ենք, բայց դուք բոլորդ գիտեք, որ մենք այդ սխալների մեջ նենգություն չենք ունեցել, մենք այդ սխալների մեջ շահ չենք ունեցել, մենք մեր գրպանները չենք լցրել, մենք չենք թալանել, եւ այդ է պատճառը, որ այսքան ձախողումներից հետո դեռ կարողանում ենք ձեր առաջ կանգնել, եւ շնորհակալ եմ, որ դուք կարողանում եք այսքան աղբեն թափում, էլ ինչ ասես, թալանեցին, գողցան, տարան, մեր մասին ինչ ասես, ասում են։ բայց ես ձեզ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, դե որ հավատայիք, ես ինչ գործ ունեի այսեն ձեր առաջ կանգնած։ Եվ շնորհակալ եմ դրա համար, եւ ճիշտ եք անում, որ հավատում։ Տեսեք, մենք ունիկալ երկիր ենք, ունիկալ երկիր ենք։ Մենք հեղափոխություն ենք արել։ Մի հատ կրակոց չի հնչել։ Մի հատ կրակոց չի հնչել։ Ճիշտ եմ, չի հիշում, որ մի հատ կրակոց չի։ Մենք իդ պատերազմյան ճգնաժամ ենք հաղթարում ու մի հատ կրակոց չի։ Սա նշանակում է, որ Հայաստանը իսկապես հզոր երկիր է, ապագա ունեցող երկիր է, որովհետև ուրիշ ոչ մի տեղ բացառված այսպիսի բան։ Ցույց տվեք մի երկիր, որտեղ հեղափոխության իշխանափոխություն է եղել եւ զոհ չի եղել։ Ցույց տվեք մի երկիր, որտեղ իդ պատերազմյան հակադրություն է եղել ու մի կրակոց չի հնչել, որովհետև այ դուք այդ ժողովուրդն եք, այդ հզոր, այդ լուսավոր, այդ քրիստոնյա, այդ հավատով, այդ էներգիայով ժայռի պես ամուր ժողովուրդ եք, եւ ոչ մեկ ձեզ չի ախտի, ոչ մեկ, ու դուք երբեք չեք պարտվի։ Մենք կառավարություններս, վարչապետերս, չգիտեմ, կպարտվենք, ես ինքս ձեր բոլոր պարտությունները կվերցնեմ իմ վրա եւ կոչնչանամ նույնիսկ այդ պարտությունների բերի տակ, բայց ես ցույց չեմ տա, որ դուք պարտվեք, որևէ մեկը ձեր վրա իշխի, որևէ մեկը ձեր իշխանությունը վերցրի իրեն։ Եվ ուրեմն, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ, որ այդպես ամուր կանգնած եք այս հողի վրա, այսպես դուխով եք, այսպես հպարտ եք, այսպես քաղաքացի եք։ Խոնարհումս բոլորին, լավ եղեք, ժողովուրդ ջան։